օգնե տիրոջ բանակը, հրեշտակներու բանակը, որոնք որ աստվածավախություն ունին, որոնք որ աստծո երկյուղ ունին իրենց սրտի մեջ, որոնք որ աստծո երկյուղը չունին, անոնք պարզապես մաքսիմում ուրիշներու բարեխոսության պատճառով աստծո ողորմության տակն են, գամ գազադին գամ ոչ։ Հիսուս Քրիստոսի անունով մենք քո առջև ենք գեցած Տեր, մեր Հայր Աստված, քո որդի Հիսուս Քրիստոսի զորավոր անունով, փառահեղ ու սքանչելի անունով, հրաշագործ անունով, Տեր, մենք քո զորությունը կխնդրենք ամեն հայի վրա, Տեր, թող ամեն հայ ճանչնար ճշմարտությունը այս օրերու մեջ և ճշմարտությունը իրենց ասսատ արձակե, ասսատ արձակե ամեն չարեն, ամեն խավարի գործերեն, ամեն խավար ու մութ մտածելակերպեն։ Հիսուս Քրիստոսի զորավոր անունով թող ամեն խոսքը, որ պիտի հնչե այս վարկյաններում, Տեր, մխրճվի ամեն հայ սիրտ ու իրենց կյանքը փոխվի, Տեր, իմ Աստված, մեր ժողովրդի կյանքը փոխվի, Տեր, այսօր այն օրն է, որ մենք ասկովի պիտի ձգենք, խնդրելով, աղերսելով քո երեսը, քո փառքը, Տեր, որովհետև Տեր, այսօր այն օրն է, որ մենք պետք է պարզապես շրջվենք մեր ապրած կյանքի ձևեն, ինչպես որ կապրեինք, այդպես այլևս չապրենք, Տեր իմ Աստված, հետևենք քեզ իբրև ճշմարիտ քրիստոնյա ժողովուրդ, ոչ թե պարզապես պարծենկոտ ժողովուրդ, այլ ճշմարիտ ժողովուրդ, իրապես, Տեր իմ Աստված, չլանք ավանդապաշտ, այլ աստվածապաշտ, Քեզ պաշտելով է, որ Տեր մեր կյանքի մեջ ամեն մեկ բան իր տեղը կգրավի, ամեն ինչ իր տեղը կառնի և ամեն բան կշփվի, Հայր Աստված, քո որդի Հիսուս Քրիստոսի անունով կխնդրենք, օրհնե, օրհնե ու օրհնե ամեն մեկուն, Տեր Հիսուս, Հավիտյանը Սավիտենից օրհնյալը լաքո անունը, Տեր, փառք քեզ Աստված, ամեն և ամեն, Փառք Հիսուսին սիրելի եղբայրներս և քույրերս, այսօր մենք ունենք օրհնված խոսք, ես կավատամ, որ այն խոսքը, որ ստացել եմ Աստուծո, ամեն մարդու կյանքը կփոխի, ամեն մարդու մեջ մտածելակերպը կփոխի, որով շատ ադեն մենք ավանդաբաշտական ուղիով կքալենք և շատ անգամ մեր մտածելակերպի մեջ կձևավորվին գաղապարներ, որոնք աստվածային չեն, կձևավորվին այնպիսի ամրոցներ, որոնք աստուծո մեջ են և ընդհանրապես աստուծո գաղափարներուն համացան չեն և աստծո խոսքին հակասական են, ես կավատամ, որ այսօր այն պարզ խոսքը, գիտեք շատ պարզ խոսքի այսօր, այսօր վարտապետական ամենախորունգ այն խոսքերը չեն, այսօր մենք այդ խորունգ բաներուն կարիքը չունենք, քանի որ գա ամենապարզը, որ մեր ժողովուրդ այդ պարզության կարիքն ունի, այսօր ընդամենը կարիք ունենք լալու մենք մեր աստծո հետ, Եվ այսօրվա խոսքն է, որ վերնագրած եմ, գրնաս երկու անգամով սրդիդ մեջ գրես, մտքիդ մեջ գրես, թուղթի վրա գրես, Աստված քեզի հետ է, եթե, ընդամենը, Աստված քեզի հետ է, եթե, գիտեք մենք ինչ գնենք, մենք որպես մաղթանք, հրճագում, օրհնանքի խոսք, մենք միշտ կսենք Աստված քեզի հետ, բայց Աստված քեզի հետ, թե Աստված քեզի հետ, գրնալալ առաջին հայացքին գտվա, որ մենք շատ լավ բան գսենք, այո, մենք շատ լավ բան գսենք, և այդպես ալ է, գիտեք եվ, որ մենք դարձիկ ու կանք աստծո գհետևինք, իրեն այո գսենք, աստված մեզ հետ է, աստված մեր մեջ է, ոչ միայն մեր հետ է, այլ մեր մեջ է, աստված չէ ցկած մեզի, աստված երբ որ մենք գուքանք իր առջև և գսենք, Տեր, ներ է մեր մեղքերը, սրբ է, մաքր է, մեր սխալ ճանապարհներին հեռացուր, Աստված հավատարիմ և գնե, ու երբ որ մենք կմաղթենք, կսենք Աստված քեզի հետ, Աստված արդեն մեզի հետ է, բայց ոս հարց կարաչանա,
Աստված մեզի հետ թե Ես այս հարցի պատասխանը սկիզբեմ պետք է տամ եւ փաստեմ Աստծո խոսքերով Մենք պիտի ելանք Աստծո հետ Ես եւ դու պիտի ելանք Աստծո հետ Ես տեսիլ տեսած եմ թե ինչպես ես Աստծո աջ ձեռքեմ բռնած կերտամ արջև Ինք ինձ ի՞նչ ցկեր երբեք Օրեր կրնանալալ մեր ցանկի մեջ որ հնարավոր է մենք մտածենք որ Աստված մեզի ցկեր է բայց Աստված երբեք ու երբեք մեզի չի ցկեր ինչպես երկրային հայրը մեր այն կեսաբանական հայրը որ մեզի երբեք չուզեր ցկել ու մեր վատը չուզեր երբեք չի կամենար Ուր մնաց երկնային մեր բարի հայրը մեր Աստվածը Հիսուս այդպես էլ գխոսի գսե եթե ցեր երկրային հայրը երբ որ դուք իրմե խնդրեք հաց երբեք քարջի տա եթե խնդրեք ձուկ օծ չի տա ուր մնաց ձեր երկնային հայրը երբեք ու երբեք երբեք ու երբեք հնարավոր չէ այդպեսի բան մենք պետք է շատ լավ հասկանանք որ աստված անկարելի է մեզի ցկել մենք պետք է չցկենք մեր տիրոջ ես այդ տեսիլքը տեսեր եմ որ ես իր աջ ձեռքը բռնած եմ եւ երբ որ ուրիշ անգամ աղոտ կրեր եմ նույն տեսիլքը ես տեսեր եմ որ ես ցկած եմ այդ աջ ձեռքը գիտեք Մենք պիտի չցկենք եւ այսօր գուզեմ միասին բանանք շատ քաչ հայտնի այսօր գսեմ ձեզի շատ պարզ խոսք է բայց շատ կարիք ունենք մենք այդ պարզի գիտեք ադեններ մեր մարմինը այնքան պարզ վիտամիներու կարիք կունենա այնքան պարզ կերակուրի կարիք կունենա մենք կրնալալ բարդացնենք իրավիճակ ու այնպես սնենք մեր մարմինը որ ալավելի վադրնա հիմա մենք մեր ազգը մեր հայությունը որ սարսափելի վիճակի մեջ ենք բոլորս բոլորս Շատ պարս խոսքի կարիք ունենք։ Եվ այդ պարս խոսքերը մեկը, որ շատ հզոր է, 91 Սաղմոսն է, որ մենք միշտ կսենք։ Եկեք միասին բանանք Սաղմոս 91 առաջին խոսքը ու 11-րդ խոսքը կարդանք։ Բարձալույն ծածկոցին տակ բնակողը Բարձրյալի ծածկոցին տակ բնակողը ամենագարողին հովանավորության կամ շուքին տակ պիտի հանգչի։ Գամ հանգստանա։ Վասնզի 11-րդ խոսքը իր հրեշտակներուն պիտի ապսպրե հրամայե քեզի համար, որ քու բոլոր ճամփաներուդ մեջ քեզ պահեն։ Հզոր խոսք։ Մենք գրչակենք ամեն նեղության մեջ եղած ադենը։ Բայց հոստեղը մենք չենք հասկնար բարսպամը, որ գոյություն ունի պայմանը, բարս պայման։ Գիտեք որն է այդ պարս պայմանը հինց առաջին երկու բառը Բարձրյալի ծածկոցը Բարձրյալի ծածկոցի տակ բնակողը ոչ թե ամեն մեկը այլ այն անձը որ Բարձրյալի ծածկոցի տակ կբնակի որն է Բարձրյալի ծածկոցը 1001 բացատրություն կա Մենք գիտենք այդ 1001 բացատրությունները շատ ու շատ անգամներ հայտնություններ կստանանք բայց Եկեք բարձակույնը պատկերացնենք, որ Աստծո սրտի համեմատ, եթե քալես, դու արդեն ուրմն Բարձրյալի ծածկոցի տակ գքալես։ Եկեղեցին նույնպես Աստծո այդ Բարձրյալի ծածկոցն է, Բարձրյալի ծածկոցն է, մեր հայր Աստծո ծածկոցն է, որովհետև եկեղեցիի մեջ լալով դու իր կամքի մեջն ես, եկեղեցին իր տունն է, իր կամքի մեջն ես, այսինքն ամեն ինչ, որ գնես, իր խոսքի համաձայն է, ասալ Բարձրյալի ծածկոցն է, մարդիկ կան եկեղեցին արհամարած ունին, Իրենց համար խաղալիք է։ Նույնիսկ պարզ այն պաշտամունքի օրերը չեն հարկեր իրենք։ Չեն կար իրենց Տեր Աստծո փառապանեն, գցանցրանան կամ ուրիշ ավելի կարևոր բան ունին։ Ինչի մասին է խոսքը, որ ծածկոցի մասին է խոսքը, աշխարհի ծածկոցի տակ ես թե Բարձրյալի ծածկոցի տակ։ Որքանալ ծնող այդ երեխային արդեն ասե, Աստված քեզի հետ զավակս։ Եթե այդ զավակը արդեն անպարիշ ճանապարհներու մեջ գկալե, ինչպես կնա Աստծո ծածկոցի տակը լա ինքը։ Ես համամիտ եմ պարզապես ողորմության ծածկոցի տակ է ինքը, որ մոր աղոթքներու, բարեխոսական այլ աղոթքներու աստեցության ներքո չի շեղիր իր ճանապարհներեն վերջնականապես, չի ընկղմիր անդունդի մեջ, Աստված կողորմեն, կքաշեի հետ կբերե, բայց մարդիկ կան, որ գորոզ ապար կշարունակեն, գորոզ ապար կշարունակեն իրենց ուզածով ապրիլ, ինչի մասին է խոսքը, Աստված իրենց հետն է, եթե դուն, մեղքի հետ ես, ինչպես կրնա Աստված քեզի հետ լա։ Շատ հզոր օրինակ է ան, որ Հիսուսը գսե, իմ Աստված, ինչու ցկեցիր ինձի, ինչու թողուցիր ինձի, ինչու հետ ես չես, ինչ,
Աստված բարձրապես ցկեց Հիսուս Քրիստոսին, հենց քիզ Հիսուս Քրիստոս արդեն մարդ Աստված էր երկրակունտի վրա։ Ինչու? Բարձ այն պատճառով, որ ինքը մեր անօրենությունները, մեր մեղքերը վերցուց իր վրա, երբ որ ինքը անօրենության ծածկոցի տակ էր, Աստված իրեն հետ չէր։ Հենց այդ պատճառով է Հիսուսը նեղվեցավ, ասավ, հայր, ինչու ցկեց իր ինձ, ուր ես։ Ես ասս սկացումը երբեք չեմ ունեցած։ Այդ ցկվածության սկացումը, քո բացակայության սկացումը բացարձակապես իմ կյանքի մեջ չեմ ունեցած։ Դու միշտ հետս էր, ես կդեսնեի, դու ինչ կնես, ես նույնը կնեի, Սուրբ Հոգով առաջնորդվելով։ Բայց երբ որ անօրենության ծածկոցներ, մեղքերու ծածկոցներ, անաստվածության ծածկոցներ, որ բոլորիս վրա են ինքը հակավատ հակուստ, այդ անաստվածության ծածկոցը հակուստ ինքը հակավ, դեսավ, որ հայրը իր հետ չէ եւ առաջին անգամ ինքը վերաբերեցավ ադիգա։ Երկրորդը չէր, առաջինը առաջին անգամն էր, ուրեշ չկաս, նույնիսկ այն ադեն, երբ որ անաբադի մեջ կփորձվեր, ինքը ասո խոսքով կշարժվեր, ասո հոգին կար, որով կսե հոգին տարավ իրեն անաբադ, այս անգամ ոչ մի բան չկար։ Բացարձակապես Աստծո հոգին քանած է այդ մեղքերեն, Աստծո հոգին գսե գզզվի, գքանի այդ մեղքերեն։ Այդ պատճառով չկար այդտեղ ոչ մի հոգու ներկայություն։ Բացարձակապես ինքը աշխարհի բոլոր անորություններն էր առած իր վրա։ Ինչի մասին է խոսքը, Աստված իրեն հետ, ոչ, Աստված իրեն հետ չէր։ Ինքը մենակ էր, ինքը նման առանցին էր, ինքը կատարյալ առանցնության մեջ էր, ինքը անդունդի խավարի մեջ էր, որովհետև Աստված իրեն հետ չէր։ Սիրելիներ, երբ որ մենք կմաղթենք մեր երեխաներուն, մեր ասկականերուն, մեր հարազատներուն, մեր այն զինվորներուն, որ ճակատն են, ասենք որ ոչ թե Աստված քեզի հետ, այլ դու Աստծո հետ, ամրապնդե քու ձեռքդ, բռնե ամուր, բռնե Աստծո, սրտիդ մեջ ամուր պահե, խոսքերովդ, վարքովդ, ամեն ինչովդ։ Այո, Աստված կսե մի սպանիր, բայց հոստեղը մենք ինքնապաշտպանության մեջ ենք, մենք արդար կռվի մեջ ենք հոստեղը, մենք չենք ելած արնախում վամպիրի ձևով, պարզապես արյուն արբու ձևով գերտանք առջև, այդպիսի բան չկա։ Մեր ազգը արդար պայքար է իր այն հողի վրա, այն տունի վրա, որ գապրի։ Եվ այն սուրը, որ իրենք բռներ են մեր ազգի դիմաց, այդ սուրով ալ գինան, Աստված այդպես կսե։ Բայց մենք պետք է իրեն հետ ըլլանք, Աստծո հետ պիտի ըլլանք մենք։ Պայմաններն ամենապարզան է, որ ըլլանք իր ծածկոցի տակ, իր խոսքի ներքո, իր կանքի մեջ, այնադեն պետքա չունենք նույնիսկ մաղթելու։ Գրնանք մենք համարձակորեն ասենք, Աստված մեզի հետ է, ու վերջ, հարցերը լուծված են։ Սաղմոս 34-ի 7-ը եկեք բանանք։ Շատ մենք կաղոտենք, կրճագենք այս խոսքի համաձայն, այնքան պարզ է այսօրվա խոսքը, բայց շատ դիպուկ ու շատ կարևոր։ Մենք միշտ կսենք Աստծո հրեշտակային պաշտպանությունը վրա դրլա, նորեն կմաղթենք, կրճագենք, կաղոտենք ուրիշներու համար, բայց Աստված պայման ունի։ Երկրորդ պայմանը ասե, տիրոջ հրեշտակը իր բանակը անգե վախծողներուն չորս կողմը գտնե ու զանուն կազատե կամ կփրկե։ Որու՞, ինչ պայման։ Այն մարդու կողքն է տիրոջ բանակը, հրեշտակներու բանակը, որոնք որ աստվածավախություն ունին, որոնք որ Աստծո երկյուղ ունին իրենց սրտի մեջ, որոնք որ Աստծո երկյուղը չունին, անոնք պարզապես մաքսիմում ուրիշներու բարեխոսության պատճառով Աստծո ողորմության տակն են, կամ գազադին կամ ոչ, կամ կփրկվին կամ ոչ։ Բայց հստակ, եթե մենք ուզենք արձանագրել, որ մեր Աստված մեզի հետ է, ուրեմն պետք է մենք վախնանք Աստծուց մեջ, ադի այն վախը չէ, որ պարզապես վախնանք սարսափով, ադ վախը չէ։ Մենք այդ հարգանքի երկյուղը, ինչպես օրինակ մենք մեր հորմե, մենք մեր մորմե ծնող կեն, ինչ կնենք, կվախնանք, մենք երկյուղացություն ունենք, հարգանք ունենք, այդպես էլ մեր Աստծուց մեջ առավել եւս, առավել երկյուղացությամբ, հարգանքով, որ մեր Աստծո աչքերը միշտ մեր վրա է։ Հին ադեն, երբ որ մարդիկ հեթանոս էին, նույնիսկ հեթանոսներու մեջ այդ աստվածավախությունը կար, գսեին երկնքի վախ, այսինքն ուրալ ծածկվին, երկինքը կտեսնե իրենց ու կվախնային Աստծուց մեջ, որ հանկարծ չպատժե կամ եւ այլ եւ այլն։ Մենք հոգիտենք Աստծո խոսքի համաձայն, որ մեր Աստված այդ պատժող
Անսը չէ, ինչ որ նստեր է ու գահաշվե մեր մեղքերը, թե երբ պիտի համբերության գավաթը լեցվի ու բաժե։ Այդպես չէ։ Երբեք։ Բացարձակապես։ Աստված ոստեղ պայման ունի։ Բանակ կշինե։ Անգև վաղցողներ ու իր մե վաղցողներ ու 4 կողմը։ 3 կողմնա չէ։ 4 կողմը։ Ասի հստակ պետք է ֆիքսենք։ Այեպ որ ասենք, սիրելիս, եղբայրս, քույրս, զինվորս, կխնդրեմ քեզի, աստվածավախությունը թող սրդեդ չել է։ Այն ադեն գրնանք արդեն չսենք ալ աստված հետ։ Արդեն ինքը աստծո հետն է։ Վերջ։ Աստվածավախությունը նշանակի աստված հետ է։ Ինչ պարզ է, չէ։ Գնա լապշի սիմաս, ես ինչ պարզ է։ Եթե աստծուն է վախնաս, Աստված հետը դե 4 կողմով շրջապատելով քեզ իր հրեշտակներու բանակով։ Գպավե։ Գպավե արդեն։ Ինչ պայման է։ Աստծո ցածկոցի տակ լալ եւ իր մե վախնալ։ Եվ Աստված մեզ հետ կլա իր խոսքի համաձայն, ինքը իր խոսքի հետևը գեցած Աստված է եւ սուտ չի խոսիր։ Ինքը իր խոսքի հետևը գեցած Աստված է եւ սուտ չի խոսիր։ Երբեք ինքը մարդու որդի չէ։ Խոսք մը գա առագացի մեջ գսե իմաստության սկիզբը տիրոջ վախն է։ Այսինքն այն մարդը որ աստծուց մեկ վախնա արդեն իմաստուն է, այսինքն արդեն իմաստունը ով է, որ ու է որ աստված է։ Շատ կարևոր է ասի գա, չափազանց կարևոր, որ մենք պետք է արձանագրենք, իմաստուն մարդը այն մարդն է, որ աստված իրեն հետն է, որով աստված է մարդուն իմաստուն ընող է, ինչպես, երբ որ աստվածավախություն ունի այդ մարդը, տիրոջ երկյուղի հետևանքն է, որպես արդյունքն է, որ աստված իրեն հետ է եւ իմաստուն է, վերջ, ինչքան պարզ է, չէ, հիմա սկան են վերջ, մենք գրնանք հարց տանք, Արդյոք մենք կգրնանք ասենք Աստված հետ, գրնանք շարունակել լսել, որպես մաղթանք, որպես հրճագում, բայց հրճագումը նույնպես չէ՞ մսեր չասենք մենք։ Այդ հրճագումը նույնպես պետք է հասկանանք, երբ որ ասենք Աստված քեզի հետ, պետք է հասկանանք, որ մենք Աստծո հետ։ Թե ոչ Աստված միշտ ալ մեզի հետ է։ Միշտ, եթե մենք հագարակ չենք իր կամքին։ Եթե մենք ապստամբած չենք իր առջև։ Եթե մենք այդպես վարվենք, երբեք ու երբեք պրոբլեմ չենք ունենալ։ Գիտեք, շատերը կան, գրնան քննադատեն ասեն, գիտես ինչ, եղբայրս, դու գեցերես հերու եւ կխոսիս խոսք։ Եգուր մոդիգեն խոսիր, եգուր գնա ճագատ եւ այլն։ Գուզես հավատա, գուզես չէ, ինձ չի դա կրկրել, իմ Աստված գիտե, ու իմ անգերծությունը ինքը գիտե ու կգնադե։ Գիտես, երբ որ հարցը հասնի քահանային, որ քահանան ալ արդեն ճագատի մեջ պիտի լա զենքը ձերքին եւ Աստված ինձի առաջնորդ է, ես հոն գլամ։ Ես աղոթել եմ 3 անգամ ստացել եմ, որ ժամանակը չէ։ Ժամանակը չէ դուն հոնը լա քու հոնը լալուտ։ Բայց շատ լավ գիտակցելով, որպես պատմությունը լավ գիծող մարդ, եթե հանգարց անհրաժեշտ է լա տիրոջ առաջնորդությունը ունենամ անպայման, ուզեմ տիրոջ ծածկոցի տակ լինամ։ Եթե ես ելեմ հիմա այդ սկացումնայի այդ ճնշումներուն եւ ելեմ վազեմ ճակատ, կրնամ Աստծո ծածկոցի տակ են դուրս կան, որովհետեւ Աստված կանչերը հատուկ բաննելու, Աստված հիմա կանչերը Սփյուռքի ժողովրդի հետ խոսելու, մեր ժողովրդին կոչնելու, շատ բաներ անելու, Աստծո խոսքը տարածելու եւ ցույց է տված, որ շատ աստեցություն ունի Աստծո խոսքը մարդոց վրա։ Եվ բոլորը չեն կանչված միևնույն գործնելու համար, երկրի նախագահը, երկրի վարչապետը, երկրի պաշտպանության նախարարը, երաժիշտները, չեմ գիտեր, ամեն մեկը իր գործն ու իր բանը ունի, ամեն մեկը մեր յուրովի ճակատն ունինք։ Բայց եթե հասնի հարցը անոր, որ արդեն քահանան ալ իր ճակատը պիտի լա, ֆիզիկական ճակատի մասին է խոսքը, ես սիրով կլնամ, որովհետև ես շատ կսիրեմ ու հազիվ կզսպեմ ինձ իրականության մեջ։ Ոչ թե արնախումության պատճառով, այլ եղբայրներս ու քույրերս կողքը լալու համար։ Ոչ թե արյուն շատ կսիրեմ, երթամ, ջարդեմ, փշրեմ, ասնեմ, արյուն թափեմ, ադոր համար չէ, արնախում չեմ։ Աստծո հոգին ներսս է։ Գիտեմ, որ ասի սատանայի ուզածն է, որ երկու ժողովուրդ իրար ջարդեն, փրթեն, ավիրեն, երկու կողմենա զոհերը լա ու սուկ ու շիվար։ Մեր պատերազմը մարմնի ու արյան դեմ չէ,
այլ սատանայի այդ խավար իշխանություններով դեմ ասի հստակ պետք է ֆիքսենք եւ աղոթենք խաղաղությունը լա այս աստծո կատարյալ կամքը լա եւ ասենք աստված մեզի հետ նշանակելով որ մենք ենք աստծո հետ մենք ինչ ենք վերցուցինք ղեկավարության մասշտաբով Չեմ ուզեր քննադատել գուզեմ պարզապես ինչպես որ մարգարյական հոգին գուքար մարգարեներու վրա եւ գհանդիմանային իշխանություներուն գրնամասի պարզապես աստծո կողմեն հանդիմանեմ ասեմ որ ինչու այնադեն աստծո հետ չէիք եւ որ օրենքներ կընդունեիք այնպիսին որ պարզապես կարշանք կառաջացներ քրիստոնյա համարելով հույսերը տնելով եվրոպայի եւ այլ դուրսեն եկած պիղծ ավանդություներու վրա գուզեք ինչ որ բան մշահիլ ասեր մեր հույսը պիտի օգնեին մեզի բայց ինչ է աս լռությունը եղավ գրեթե մեկ ամիս դեռ հույս ունինք որ բան մը գխոսին եւ բան մը գնեն գխոսին կարծես երկու երեխա իրար հետ կգրվին չի կարելի չի կարելի չի կարելի ասանք չէ երբ պիտի խելքի կանք մենք երբ պիտի ամեն իշխանավոր որ հիմա մտիկ կնե եւ գլսե հնարավոր է գլսե Ադորամար կխնդրեմ նաև տարածեք այդպիսի մարդոց ուղեք որ լսեն եւ հասկանան եւ ձունգի կան։ Այնադեն աստված կլա մեզի հետ։ Այնադեն կգրնանք համարձակապես խոսինք աստծո հետ կապված որ ինքը մեզի հետ է։ Եկեք պարզապես ես գուզեմ որ ապաշխարության աղոթք ունենք։ Ապաշխարության աղոթք մեր իշխանավորներու փոխարեն, մեր ամենիք հայի փոխարեն միայն իշխանավորները չեն։ Եթե որ սոցիալական այդ գայքերը Facebook, Instagram, մյուս բոլոր այդ ցանցը գլծնեն պիղծ նկարներով հայ աղջիկները, հայ տղաները այլ ասերված արդեն ուրիշ բան չմնաց, մենք այնադեն չենք մտածեր որ Աստված մեզի հետ։ Մենք աստծո դուրս դրեր էինք մեր կյանքին։ Եթե որ անհավատիմը, անհավատ երեխային ծնողը իր մայրը գսե, սիրելիս, Աստված քեզի հետ ծաղրելով գդառնա եւ գսե, թող գա ինքնաշարժի մեքենայի բագաժը թող մտնի, հոն մենք տեղ չունենք, մենք լման ենք, լեցված ենք օդոն ինքնաշարժը։ Այդպես վարվերեն։ Եվ այդ ինքնաշարժը սարսափելի ջագատագրի կարժանանա։ Վթարիկը ենթարկվի եւ գիտեք ամենա զավեշտալին ու հետաքրքրականը ինչն է եւ ամենա սարսափեցնողը որ երբ որ գբանան բագաժը ինչ կտեսնին կտեսնին որ հոնդեղ հավգիտներու դուպ կա հավգիտները մեգումը բամը չի եղած այդ հզոր վթար են հետո որովհետեւ հրճակվեր էր որ աստված հոն եւ աստված փաստեր է որ եթե ինձի գտնեք հոն հոն կմնամ կուգանկեն գանես գելեմ Չուզելով, լալով, ցավելով։ Բայց մենք ապաշխար ենք եկեք։ Ամեն մեկ հայի փոխարեն, որ պղծված բաներ գտնեն հիմա այլ։ Ես կգարձեմ, որ ժամանակն է Աստծո խոսքը եւ մնացած բոլոր պայքարից ևերը, որ Աստված կարաշնորթե մեզի ճշմարտությունը բարձրացնելու, ցայն չունեցողի համար ցայն բարձրացնելու ադիպի դինենք հիմա բոլորովս, ոչ թե խորովածը նկարենք եւ տնենք։ Ոչ թե ընտրիկը նկարենք եւ տնենք։ Տեսեք մենք իրար հետ ենք եւ գժպտանք։ Ինչպես ժպտամ ես։ Եթե իմ ասկը սուքի մեջ ինչպես ժպտամ։ Ես դավաճան կհամարեմ այն մարդուն, որ նվազագույն աղոթք գոնե չիներ, եթե հոն ճակատը չէ ու ինչ որ բան մչներ իր ասկի համար։ Եվ կետրոնացած է սեփական եսի ու իր կարիքներով ա դավաճան։ Որովհետև սիրտս կպայթի, միայն Աստված ինձի պահեր է, աս շնչով ու այս խելքով ես հոսք չպիտի լայ։ Զարմանալի ինչպես ամսու 26-ին եկա Լիբանան, ամսու 27-ին սկսավ աս պատերազմը։ Աստված ինձի հանեց բերեց ու այդ պատերազմը սկսավ, թե ոչ ինձ գնալ չցկեին ալ ընդհանրապես։ Ուրեմն Աստված գործ ունի։ Աստված գործ ունի։ Եվ շնչավորապես եսա չեմ ուզեր։ Ես գուզում եմ եղբայրներ ու քույրեր ու կող կլամ, անցնաբես իմ սեփական կամքով ու աստծո կամքով եմ զինվոր եղած։ Այն տեղերում որ հիմա թեժ մարտեր են։ Սիրտս կփապախի, գիշերը նորմալ չեմ կրնար քնանալ, բարձը չեմ կրնար, գլխիս տակ չեմ կրնա բարձ տնեմ։ Նեղված կքնանամ,
Ay banelov inzi, handimanelov inzi. Ինչպես դու բարձը գտնես այդ եղբայրներ ու քույրերը թողնեն, բայց գիտեմ Աստծո կամ կադե ուրմն Աստված ինձ ուրիշ ձևով բարձապես կգործածե։ Միայն ադե մխիթարանքս, ուրիշ մխիթարանք չունիմ։ Բայց եթե դու գիտես դունալ աղոթե ուրբի դիլաս, Աստված թող քեզիս է ուրբի դիլաս։ Եթե ընդհանրապես Աստծո ցանը չես ընդ նվազագույններ է կունի, աղոտ գրե ծնկի ծունկի եկուրս է Տեր Աստված ողորմ է Հայաստան Արցախը, մեր հայ ժողովուրդը։ Ու քո անձնական բարձապես այդ բրինցի ու ոսպի ու ընդհանրապես փորքը շտացնելու կյանքի մեջ են դուրս եկուր։ Բուն ադի չէ։ Եկեք մեր ձունկերը ծռենք Աստծո առջև ու խնդրենք Աստծուց մեր ներողություն, մեր ղեկավարության սխալ որոշումներով համար, ժամանակին կողոպտելու ու թալանելու համար, որ կողոպտերեն ու թալաներեն եւ բանակը չեն զինած։ Դերևս թշնամին տեսներ զինված բանակի վախենար միշտ եւ հավիտյան ու համարձակ չլար հարձակվելու մեջ։ Տեր իմ Աստված, կաղաղակենք ու կսենք, Տեր, ները մեր հայ ժողովրդի մեղքերը, մեր ղեկավարության մեղքերը, մեր եկեղեցիները ու մեղքերը, որ իրար կծահարեր են, իրար բամբասեր են, իրար սպաներ են, իրար աղանդավոր են համարած, իրենք իրենց կարծերեն ճշմարտություն է աղանդավոր են համարած, Տեր, ները ու հիմայալ քորոզացողներ կամ բանուկոր չունի նստած պարզապես համակարգչի ետևը բաներ կգրեն հերյուրանքներ Tava canapar, nereye irenstir? Nere? Gazani het, sadahosi het, miyapanog nerun? Nere? Vorme? Barza pes, Hisusi pes kesenk, nere çenki derinçken? Tasumov, nere terim aspas çenki derinçkenen? Ankida gitsen, kuratsatsen, Սատանայ այդ մեկեղած են, ները մաքրեր, ները բոլոր զինվորներն որ սխալ կործած են կուտեմ Տեր իմ Աստված, թող բոլորը մտնեն վազեն քու ծածկոցի տակ այնադեն իրենց հետը գլաս, թող Տեր վախնան քեզ մե եւ աստվածավախ քայլերն են, ոչ թե անաստվածավախ։ Եվ եթե քեզ մե վախնան Տեր իմ Աստված, թուն իրեն իրենց չորս կողմ հրեշտակներու բանակ, Տեր, մենք այս խոսքով կրնանք պարզապես քեզի մարտահրավերն են, քաղցր աստվածային սուրբ մարտահրավերը, որ քեզ մե վախնանք, Տեր, դու ուրեմն պաշտպանես մեզի, որովհետև եթե քեզ մե չվախնանք, ինքնաբերաբար գինանք սատանայի աստեցության տակ, ինքնաբերաբար քու ծածկոցի տակ են գելենք, ինքնաբերաբար կվանենք մեր կյանքի մեջ են հրեշտակներու։ Հայր Հիսուս Քրիստոսի անունով ները, ները մաքրե սրբե Տեր իմ Աստված, կխնդրենք ես Տեր, ողորմ է, ամեն զինվորները վրա քու պաշտպանությունդ գրճակենք Տեր, իրենց աստվածավախությունով և ծածկոցի տակ մտնելով, Տեր, մենք տեսել ենք ինչպես իրենք հողե ծածկոցի տակ կմտնեն, քարե ծածկոցի տակ կմտնեն, տարբեր ծածկոցներու տակ կմտնեն, որպեսի պաշտպանվին այն կրակի անձրևներեն, այն ցերեկը թրչող նետերեն, որ Աստծո խոսքը գսե, Տեր, թող այդպես վազեն քու ծածկոցի տակ, Տեր իմ Աստված, թող այդպես վազեն քու ծածկոցի տակ այն ադեն է, որ քո հրեշտակներդ կպաշտպանեն, թող քեզ մե վախնան, ուրիշ ոչ մեկ բան է, որևէ մեկ ֆոբիա թող չգործե, որևէ մեկ վախի հոգի թող չգործե, համարձակության հոգին ենք ստացած մենք, Տեր, քու հավատացյալ զինվորները, որ կան ճակատը, Տեր, թող համարձակորեն քու անունը տան, ամեն մեկուն քարոզեն ասեն, Տերը կա, եւ մենք կռնանք իրեն հետը լանք ու ախտենք, հալելույա, այն ադեն կռնանք վայելենք հաղթանակը, եւ որ Աստված մեզ հետ է, հալելույա եւ ամեն։ Ես խոսք մը գուզեմ կարդամ Հռովմայեցի 8:31, հրճակելով, այն ադեն եւ որ մենք կռնանք ասենք, Աբա, ուրեմն ինչ ասենք այս բաներուն համար, եթե Աստված մեր կողմն է, ով պիտի լա մեզի հակառակ, եթե Աստված մեր կողմն է, ով է մեզի հակառակ, ինչպես է Աստված մեր կողմը, եթե մենք իր կողմը լանք, ուրիշ ձև չունինք, ուրիշ ջար չունինք, այսօր ամեն լեռները լռեցին, ամեն լեռները
պապանցված են ուր որ մենք գնայինք ուրտեղ են որ մենք օգնություն կսպասենք ինչպես որ Սաղմոս 2-ն գսե ուր նայեմ երբ ես գնայեմ դեպի լեռները դեպի սարերը ուրտեղ եմ պիտի քա իմ օգնությունը հետո գասկնա եւ գրճակե իմ օգնությունը միայն Տիրոջ մե վերջ եթե նույնիսկ Տերը գործածի ասկերը Տերն է անողը նորեն բայց եթե մենք մեր հույսը դնենք մարդու վրա գսե անիցիալ է այն մարդը որ իր հույսը գտնե մարդու վրա Եկի կանեց գիտակեն ելենք մտնենք Աստծո ծածկոցի տակ։ Ու գրված է այսպես որպես խոստում։ Այսօրվա այն ապաշխարության աղոթքին եթե դու սրտան ծրիր, եթե չես զրած, ըրե Քրիստոս փաստը, ապացույցը։ Եվ իմ ժողովուրդը, որի վրա կոչված է իմ անունը։ Իմ անունովս կոչված ժողովուրդս Եթե խոնարին ու աղոտ կնեն ու իմ երեսը սխնդեն եւ իրենց չար ճամփաներ են դառնան եսալ երկնքեմ պիտի լսեմ ու անոնց մեղքը ներեմ ու անոնց երգիրը պիտի բժշկեմ Եթե աս խոսքը մենք բռնենք ներողություն խնդրենք մենք գներվինք եւ Տերը մեր երգիրը կբժշկի մեր երգիրը չեն գրավեր Տերը ասորմով կխոսանա որ մեր երգիրը պիտի բժշկվի Այո, մեր երկիրը շատ հիմա վերկոտած է, շատ ցավոտած է, շատ խոցված է, շատ արյուն կա, շատ երիտասարդներու արյուն, ավերակներ ամենուր է, բայց Տերը գսի ես կդառնամ ու կբժշկեմ, եթե մենք իրեն հետ լանք, եկեք լանք իրեն հետ, ու Տերը կբժշկեմ մեզ։ Աստված, ով մեր փրկության Աստված, քո անվան փառքի համար, փրկիր մեզ, ու մեր մեղքերը քավիր, ու մեր մեղքերը քավիր։ Մեր փրկության Աստված, ով մեր փրկության Աստված, քո անվան փառքի համար, օգնիր մեզ, ով մեր փրկության Աստված, ով մեր փրկության Աստված, քո անվան փառքի համար, փրկիր մեզ, ու մեր մեղքերը քավիր, ու մեր մեղքերը քավիր, քո անվան փառքի համար, օգնիր մեզ, ով մեր փրկության Աստված Ով մեր փրկության Աստված, քո անվան փառքի համար, փրկիր մեզ, ու մեր մեղքերը քավիր, ու մեր մեղքերը քավիր։
փողորմությունները ինչու ասեն հեթանոսները ուրեն նրանց աստվածը ինչու ասեն հեթանոսները ուրեն նրանց աստվածը կողավար բարքի համար օգնիր մեզ ով մեր փրկության աստված ով մեր փրկության աստված քո անվան բարքի համար փրկիր մեզ Umer mech kerekavir, umer mech kerekavir. Kohan van parki hamar, oknir mes, oknir mes. Omer per kutsyan astvats, omer per kutsyan astvats. Kohan van parki hamar, perkir mes, umer mech kerekavir, umer mech kerekavir. Մեր փրկության աստված, ով մեր փրկության աստված, քո անվան փառքի համար, օգնիր մեզ, ով մեր փրկության աստված, ով մեր փրկության աստված, քո անվան փառքի համար, փրկիր մեզ, ու մեր մեղքերը քավիր, ու մեր մեղքերը քավիր, քո անվան փառքի համար, օգնիր մեզ, ով մեր փրկության աստված, ով մեր փրկության աստված, քո անվան փառքի համար, փրկիր մեզ, ու մեր մեղքերը քավիր, ու մեր մեղքերը քավիր. Ով Տեր մեր աստված, օրհնե փրկե Տեր ամեն սխալները մաքրի սրբե անարատ կեցուրքում գահի դարչև Տեր դու ամեն մեկ հայորդի հայի դուստր հիշե քեզ ու քեզի է դլա Տեր բռնեք ու ձեռքդ եթե հակառակ էր կեցած ապա հիմա երեսով թող կենա թեկուզ ամշնալով Տեր ծուկի կա խոնարի քեզ մեներողություն խնդրե օգնիր մեզ, ով մեր փրկության աստված, ով մեր փրկության աստված, քո անվան փառքի համար, փրկիր մեզ, ու մեր մեղքերը քավիր, ու մեր մեղքերը քավիր. Երկրպակությունը, մեր ապաշխարությունը տեղ հասավ, մեր մեղքերը ներվեցավ, մենք այսօր գրնանք համարձակ կենանք ու աչքիդ առջև Տեր, ուսենք, որ դու մեր հետն ես, և ով գա մեզի հակառակ, դու մեզի հետ ես Տեր, և ով գա մեզի հակառակ, Հիսուս Քրիստոսի զորավոր անունով, աղջիկ բարի